Ազդարար լրատվականն է, ցայքերուստ անգերության և ռադյոյայի ուղիղ եթերում բարև ձեզ։ Թողարկման մեջ տեղ գտած նորություններ ինձ անոթացեք նախ համարոտ։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամի և շահագրգիռ այլ կազմակերպությունների նախաձեռնությամբ անցկացվել է խորհրդակցություն քննարկում Շիրակի մարզում ազատ տնտեսական գոտու ստեղծման հետ կապված։ Գյումրիում նախկին թիվ 6 համարի տակ ուղևորափոխադրում իրականացրած երթուղային տաքսիներն այժմ նույն գործողությունն իրականացնում են 24 թվագրմամբ։ Նոյեմբերի 15-ին Մերսեդես մակնիշի ավտոմեքենան Արմավիր Գյումրի ճանապարհի 68-րդ կիլոմետրում Շիրակավան գյուղի մոտ բախվել է ԳԱԶ 2410 մակնիշի ավտոմեքենային, ապա վրա երթի ենթարկել ճանապարհի երթևեկելի մասով քայլող հովվին ու հոտին։ Շարունակվել է ազատամարտիկ Հովհաննես Բաղդասարյանի դեմ հարուցված գրիական գործի դատալսումը, պաշտպանը միջնորդություն է ներկայացրել ևս 10 օրով հետաձգել դատավարությունը անվաստանյալի վատառոչ լինելու հանգամանքով պայմանավորված։ Լույս է տեսել Հայաստանի մկրտական եկեղեցու վերապատվելի հովիվ Մամիկոն Համբարյանի ժամանակին ցպահանջ հրապարակախոսական հոդվածների առաջին ժողովածու։ Նոյեմբերի 16-ին տեղական ժամանակով 3:58-ին Հայաստանի սեյսմիկ պաշտպանության ծառայության սեյսմոլոգիական ցանցը գրանցել է 5.7 մագնիտուդով երկրաշարժ, որի էպիկենտրոնը գտնվում է Իրանի տարածքում, Ահար քաղաքից 44 կիլոմետր դեպի հյուսիս-արևմուտք։ Հայտնում է Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության լրատվական ծառայությունը։ Երկրաշարժի հիպոկենտրոնը եղել է 15 կիլոմետր խորության վրա, ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է 6 բալ։ Ըստ նախնական տեղեկատվության երկրաշարժը զգացվել է Հայաստանի մի շարք բնակավայրերում, մասնավորապես Քաջարանում և Կապանում 2-3 բալ։ Նոյեմբերի 15-ին ժամը 18:30-ի սահմաններում Մերսեդես մակնիշի ավտոմեքենան Արմավիր Գյումրի ճանապարհի 68-րդ կիլոմետրում Շիրակավան գյուղի մոտ բախվել է ԳԱԶ 2410 մակնիշի ավտոմեքենային, ապա վրա երթի ենթարկել ճանապարհի երթևեկելի մասով քայլող հովիվ ազգությամբ Եզդի 40-ամյա Իշխան Մամոյանին։ Տուժողը Մարալիկի շտաբ բուժօգնության մեքենայով տեղափոխվել է Գյումրու բժշկական կենտրոն։ Վիճակը զննման պահին ըստ մասնագետի գնահատվել է բավարարին մոտ։ Նա անմիջապես հոսպիտալացվել է վիրաբուժական բաժանմունք, ներկապային ստանում է համապատասխան բուժում։ Ըստ ոստիկանության պաշտոնական կայքեջի դեպքի պահին սատկել է 18 ոչխար, տուժող Մամոյանը սակայն այլ թիվ է ներկայացնում, ասում է 50 ոչխար սատկել է եւս 4-ը վնասվել։ Իշխան Մամոյանը Գյումրու բժշկական կենտրոն է բերվել նոյեմբերի 15-ի երեկոյան։ Նա հիվանդանոց է տեղափոխվել Մարալիկի շտաբ բուժօգնության մեքենայով։ Վիճակը զննման պահին մասնագետները գնահատել են բավարարին մոտ։ Կլինիկական և ռենտգենաբանական տվյալներից հետո պարզվեց, ախտորոշվեց Իշխանի մոտ ծաղցնկան հոդի միջային կաբանի և խաշացև կաբանների վնասում։ Հիվանդն անմիջապես հոսպիտալացվել է, նա այժմ գտնվում է վիրաբուժական բաժանմունքում, ստանում է համապատասխան բուժում։ Իշխանի մոտ պետք է կատարվի վիրահատություն, ռեկոնստրուկտիվ վիրահատություն։ Հիմա վիճակը բավարար է։ Վրա երթի ենթարկված 40-ամյա հովիվ ազգությամբ Եզդի է, ունի կին, երկու երեխա, 3 տարի է, պահում է Ասատ Կալոյանին պատկանող ոչխարները, ստանում է ամիսը 150 000 դրամ աշխատավարձ։ Ամեն տարի այս ժամանակահատվածում նա 1500 հատ ոչխար իջեցնում է Սարից դեպի գյուղ։ Այդ նպատակով 4-ից 5 օր ճանապարհ է անցնում, նոյեմբերի 15-ն էլ այդ օրերից 3-րդն էր, երբ կատարվեց դեպքը։ Համասյան գալու ենք Սերգեյ Գիշերը կարում դա ասկտան յուղը հասանք էս ռտրասի մոդը ռտրասի ճամը եկա տասը ես ոչխը դարձեցի տեսա ավտոկանավ ու խոտվեց եկա բուժիղ եկա ու դա ոչխերի մեջ է եսը փախա ոչխը եկա վրես Իշխանը նշում է, որ աշխատանքը դժվար է, մտադրվել էր եկող տարվանից չշարունակել գործը, վրա երթի վերաբերյալ մանրամասներ չի հիշում, ասում է ամեն ինչ ակնթարթային է եղել, սակայն հիշում է, որ իրեն հարվածած ավտոմեքենայի վարորդն իր օգնությունն է առաջարկել և կանչել է շտաբ բուժօգնության աշխատակիցներին։ Մեկ սարից ի՞նչ գալու եմ տուն։ Սիրե կամ էս ես տունը հերս չտեսել եմ, եկա լսել եմ քրխիս, գնացած ես ինգեր եմ չտեսել եմ, ոնց կաներ, նիկցած կաներ, ինչ կրդավի եղեր են, այդ չգիտեմ։ Վրա երթի հետևանքով տուժել են նաև ոչխարները, վնասը բավականին մեծ է, մոտ 50 կենդանի սատկել է, եվս 4-ը վնասվել։ Ես ընդեմ եղավ չեմ, իմ ես ընդեմ զգախի սեղերը, շոպեն է ոշկտել իմ անը, ճամի քաշի, իա հերիցիցը, ինչ գործին ես նույն ժամին, ես գիշեր ոշկա քշի, իրան ճամի քաշի։
Ցայք հեռուստաընկերություն ազդարար։ Նոյեմբերի 16-ին ավտովթար է տեղի ունեցել Գյումրիում, ժամը 13-ի սահմաններում Նիսան Մակնիշի ավտոմեքենայի վարորդ 46-ամյա Իգոր Չուբաևը, վարելով նշված ավտոմեքենան, Տիգրանյան փողոցում բախվել է Գյումրու բնակիչ 46-ամյա Ծառուկ Հովանիսյանի վարած ՎԱԶ 2101 Մակնիշի ավտոմեքենային։ Բախումից հետո ՎԱԶ 2101-ը հարվածել է նշված փողոցում կայանված Գյումրու բնակիչ 47-ամյա Մանուկ Ավաքյանին պատկանող ավտոմեքենային։ Պատահարի հետևանքով շտաբ ուժողության մեքենայով վթարի վայրից Գյումրու բժշկական կենտրոն է տեղափոխվել ՎԱԶ 2101-ի վարորդ Սևյան 47 շենքի 12 բնակարանի բնակիչ 46-ամյա Ծառուկ Հովանիսյանը։ Բժիշկները կլինիկական և ռենտգենոլոգիական հետազոտության արդյունքում պարզել են, որ նրա մոտ առկա է կրծքավանդակի սալջարդ, աչ ծնկի հոտի սալջարդ։ Հիվանդանոցի պատասխանատուն նշում է, որ առաջարկվել է ստացիոնար բուժում, բայց հիվանդը հրաժարվել է ու գնացել տուն։ Ավտովթարի վայրում աշխատանքներ են իրականացրել ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի, 2-րդ վաշտի, 2-րդ դասակի աշխատակիցները։ Վաշտի հրամանատարի տեղակալ Սուքյաս Գրիգորյանի գլխավորությամբ։ Ոստիկանության Շիրակի մարզի քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Նշենք, որ Նիսան Մակնիշի ավտոմեքենայի վարորդ Չուբաևը աշխատում է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանատանը։ Գյումրիում նախկին թիվ 6 համարի տակ ուղևորափոխադրում իրականացրած երթուղային տաքսիներն այժմ նույն գործողությունն իրականացնում են 24 թվագրմամբ։ Պարզվում է, սա նորույթ է միայն քաղաքացիների և իր պաշտոնը նոր ստանձնած Գյումրու քաղաքապետարանի տրանսպորտի բաժնի պետի համար և ոչ ավելին։ Դեռ հոկտեմբերի սկիզբն էր, երբ 6-րդ համարի գազելների վարորդները նորամուծությամբ հանդես եկան։ Արթնացան ու մի առավոտ համատեղ ջանքերով անակնկալի բերեցին երթևեկող ազգաբնակչությանը։ Բարձրանալիս լռել, սակայն իջնելիս բոլորից պահանջել են ուղևարձի նոր չափի սունի փոխարեն 100 դրամ։ Երեք ժամը 11-ին ես 50 դրամով իջել եմ, ժամը 3-ն է, 4-ը ելել եմ 100 դրամով, որքանով է ճիշտ։ Գյումրեցիներն էլ զայրացել ու մի քանի օր շարունակ բողոքի ձայն են բարձրացրել։ Երթուղայինից օգտվողներին վարորդները տեղյակ էին պահել, որ ուղևարձի թանկացման հրահանգ եղել է Գյումրու քաղաքապետարանի պատասխանատուի կողմից։ Քաղաքապետարանից են թանկացրել, գնացեք բողոքեք քաղաքապետարան։ Անմիջապես վարորդը առավոտյան ինձ նման պատասխան տվեց։ Հոկտեմբերյան այդ արևոտ ու տաք օրերին Գյումրին դեր ղեկավարում էր Վարդան Ղուկասյանը իր աշխատակազմով։ Նախկին փող քաղաքապետը, նախկին քաղաքապետին, նախկին մամլո պատասխանատուն արագ արձագանքեցին բնակիչների բողոքին ու տարածեցին հայտարարություն ու հատուկ ընդգծեցին, որ ուղևարձի թանկացումը վարորդների մտահղացումն է ու չի հրահանգվել Վարդան Ղուկասյանի կամ տրանսպորտի բաժինը ղեկավարող պատասխանատուի կողմից։ Քաղաքապետի կողմից, քաղաքապետանի կողմից, համապատասխան բաժնի և հանձնաժողովի կողմից գների փոփոխման հետ կապված որևէ երթուղու չկա։ Քաշքշուկային այս ողջ ընթացքում նախկին ղեկավարներ ու ղեկավարի մամլո պատասխանատուն մեր ու գյումրեցիների հետ միասին քննարկում էին խնդիր, որը կապված էր ուշադրություն թիվ 6 համարի տակ գործունեություն իրականացնող տրանսպորտային միջոցի հետ։ Հատկապես շեշտելի է թիվ 6-ը, քանի որ երբ եղավ քաղաքապետա և քաղաքապետա աշխատակազմային փոփոխություն ու ընթացիկ տարում տեղի ունեցած դիմընտրության արդյունքներով հաղթող ճանաչվեց Սամվել Բալասանյանը, հետաքրքիր բացահայտում եղավ։ Տրանսպորտի բաժնի նոր պետը փաստաթղթերում ոչ մի 6 համարի երթուղի չգտավ։ Փաստաթղթերը նայելով եկել եմ մի հատ եզրակացության, որ 6 համարի ձեր նշած երթուղին 6 համարով ընդհանրապես չի շահագործվել, իսկ սկզբանը ինքը եղել է 24 համար։ Մեր ու երթուղայինից օգտվողների աչքի տեսածը 6 համարն է եղել, թե ինչից ելնելով կամ ինչ նկատառումներով են նախկին պատասխանատուները թույլ տվել, որ մրցույթը կազմակերպությունը շահի 1 համարով, սակայն շահագործի և սպասարկի այլ համարի տակ ներկա պահին անհայտ է։ Ինչու համար են վարորդները փակցրել 6 համարը, դրանից տեղյակ չեմ։ 2012 թվականի հոկտեմբերին կայացած մրցույթի ժամանակ արդեն շահագործող ընկերությունը ճիշտ համարն է փակցրել մեքենայի վրա 24։ Կայացած կամ կայացած համարված մրցույթից տեղյակ են միայն նախկին պատասխանատուներն ու երևի մեկ էլ մրցույթին մասնակցած ընկերության ներկայացուցիչները։ Հիմա էլ Գյումրիում նույն երթուղին սպասարկում է այդ մրցույթին մասնակցած ու հաղթած Գյումրուն Ամուր Հիմք ընկերությունը և այն նույն համարով, որով տարիներ առաջ մասնակցել է մրցույթին և առաջատար համարվել։ 24-ի և 6-ի մեջ թե ինչ ուղղակի կապ կա նոր պատասխանատուն չգիտե։ Գիտե միայն, որ հոկտեմբերին մրցույթն եղել է, մեկ ընկերություն մասնակցել է, բնականաբար հաղթել է երթուղին Էլի Իրենն է։ Տարիներ առաջ 6 համար էլի եղել է, սակայն այն ավտոբուս էր և երթևեկում էր առավել երկար երթուղով։ Ներկա 24-ը, որն ամիսներ առաջ նաև 6-էր, ընդամենը մի քանի փողոց է հատում։ Երթուղին սկիզբ է առնում ապագու գործարանի մոտից, Սայատնովայով, գալիս է
հաղթանակի պողոտա նույն ճանապարհով հետ է դառնում։ Նախկինների թակուն կազմակերպած մրցույթն ու երթուղայինի սխալ թվագրմամբ երթևեկը պետք է որ նորերին հետաքրքրեր, ասում են ամեն ինչ հստակեցման փուլում է։ Գուցե խոստացված բոլոր բացահայտումների շարքում իր պատասխանը գտնի նաև այս ինչուն, և հայտնվի մեկ, ով կբացատրի, թե ինչ տարբերակով է մրցույթին մասնակցության հայտ ներկայացնում մեկ ընկերություն, հաղթում հենց այդ միակը, երթուղին շահում մեկ համարով, շահագործում մեկ այլ թվի տակ ու մնումն պատիժ, ու դիրքերը ամրապնդում այնքան, որ իրեն այդքան թեև տվողի պաշտոնավարման ընթացքում հենց վերջինիս անունից մրցութային գումար ենթարկում է փոփոխության ու սպառնում նաև չսպասարկել։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամի և շահագրգիռ այլ կազմակերպությունների նախաձեռնությամբ անցկացվել է խորհրդակցություն քննարկում Շիրակի մարզում ազատ տնտեսական գոտու ստեղծման հետ կապված։ Լեհաստանի և Իռլանդիայի տնտեսական զարգացման գործակալությունների ներկայացուցիչ փորձագետները իրենց երկրներում կիրառված փորձը քննարկումների միջոցով հաղորդել են տեղի գործարարներին։ Ազատ տնտեսական գոտի մեկ օրում ու գրչի մեկ հարվածով չէ, որ պետք է ստեղծվի։ Այն իրականություն դարձնելու համար նախև առաջ հարկավոր է պետական լուրջ մոտեցում ու աջակցություն։ Ազատ տնտեսական գոտիների դամենակ տարածք չէ, որ այդտեղ բանեն են ցանկապատապատ են և այդտեղ կարողանան գործնություն տալ։ Դա ինֆրաստրուկտուրան է, դա մոտեցումներ է, դա տեխնոլոգիաներ են, դա կիրառվել պետք է, դա քաղաքական կամք է։ Համոզված բոլորը գալիս են այն համոզմանը, որ մեր մարզի նման պայմաններում գտնվող մարզը անպայման պետք է ինչ-որ մեծ քայլ արվի և պետք է կառավարության կողմից որոշում կայացվի, որպեսզի Գյումրիում էլ կամ առաջի հերթինիարգի Գյումրիում և հետագայում մյուս քաղաքներում հատուկ գոտիներ ստեղծվեն տնտեսական։ Շիրակի մարզում այնքան էլ նպաստավոր պայմաններ չկան ստեղծված նոր բիզնես հիմնել ցանկացողների համար։ Բացակայում են մի շարք չափորոշիչներ, չկա նաև մրցակցային դաշտ։ Ներդրումներ կատարողներն էլ արագ դադարեցնում են իրենց գործունեությունը, այդպես էլ չտեսնելով ներդրման արդյունքը։ Ներդրումների համար ներդրողը իր միջոցները, եթե ինքը ունի ազատ միջոցներ և մտածում է ներդրել, նա փնտրում է, գտնում է այն պայմանապես դաշտը, որտեղ ինքը շուտ հետ կբերի իր ներդրումները և կստանա շահույթ։ Մեր մարզում այդ տեսակետից մենք ունենք նաև խնդիրներ, ունենք նաև ռիսկեր։ Համաշխարհային փորձը մեր մարզում իրականացնելու դեպքում հնարավոր է, որ Հյուսիսային Հայաստանում ևս ստեղծվի ազատ տնտեսական գոտի, միայն թե հարկավոր չէ այլ երկրների փորձը միևնույն կերպ ներմուծել մեր իրականություն։ Մեզ պետք չի երբեք դրսի փորձը կիրառել։ Հայաստանում շատ հաճախ դրսի փորձը բերել, պրոյեկտել են Հայաստանի վրա առանց հաշվի առնելու տեղական առանձնահատկությունները։ Մենք պետք է դրսի փորձը ուսումնասիրենք և ինտեգրենք դա մեր իրականության հետ։ Ազատ տնտեսական գոտիները փոքր շուկաների տեսքով ժամանակի եղել են, Էրնեցկի շուկան, Սադախլուի շուկան, բայց նորից իշխանությունների թեթև ձեռքով դրանք վերածվեցին որպես, այսպես ասենք, տնտեսությունը խայտարագող գործոններ, որը բաներ։ Դա միակ տեղն էր, օրինակի համար, որտեղ ադրբեջանցիները և հայերը շփվում էին իրար հետ, լեգալ, միակ տեղն էր, և դա փակելը շատ զգալիորեն խորացրեց նաև մեր կոնֆլիկտի և Ադրբեջան-Հայաստան հարաբերությունները։ Իսկ իռլանդացի փորձագետ Յուջին Բրենանը գտնում է, որ իրենց հաջողված փորձից դուրս գալով ազատ տնտեսական գոտի ստեղծելու համար հարկավոր են հետևյալ չափորոշիչները։ Առաջինը, երկրում պետք է գործի օրենսդրության ճկուն համակարգ, գործարարը պետք է օգտվի մեկ պատուհան սկզբունքից, ավելորդ թղթատալական քաշքշուկների ձեռք մնալու նպատակով։ Երրորդ, կազմակերպությունն ու ապրանքը պետք է ունենա այնպիսի բրենդ, որը ճանաչելի լինի ոչ միայն ձեր հանրապետությունում, այլև արտերկրում։ Որպեսզի ազատ տնտեսական գոտին գործի, իհարկե Շիրակի մարզին կլինի շատ մեծ առավելություններ ազգաբնակության հետ կախված, բիզնեսի զարգացման հետ կախված։ Եթե հանկարծ մենակ թղթի վրա մնաց խոսքերը, արդյունք չենք ստանալու միանշանակ։ Ազատ տնտեսական գոտու ստեղծման նպատակով նաև կարևոր է ոչ միայն այլ երկրների փորձի փոխանակում, այլև հին և նոր գործարարների համագործակցություն, նշում է իռլանդացի փորձագետը։ Արդեն ճանապարհ անցած ու նորուղի բռնած գործարարները պետք է որ միմյանց հետ սերտորեն համագործակցեն, որպեսզի չկրկնվի արդեն տեղի ունեցած սխալները։ Իսկ նրանց թիկունքին անշուշտ պետք է կանգնած լինի պետությունը։ Պետական աջակցությունն այս հարցում ամենակարևոր նախապայմանն է։ Ազատ տնտեսական գոտին որպես գործիք պետք է նրանց առայի։
Սինքը մեր համար հիմա ամենակարևոր այդ ֆորմատի ձևակերպումն է, ճիշտ, ինչ ազատ տնտեսական գոտի է էֆեկտիվ լինելու Գյումրու համար, որտեվ գաղտնիք չի, որ բավական շատ ազատ տնտեսական գոտիներ կան, որոնք իրենք էֆեկտիվ չեն եղել։ Շիրակի մարզում եղել է կա և կլինի ազատ տնտեսական դաշտի ստեղծման հետ կապված ռիսկայնություն, կարծում են քննարկման մասնակիցները։ Մնում է արտասահմանցի փորձագետների ներմուծած փորձը հաջողությամբ կիրառել, հարմարեցնելով մեր պայմաններին։ Կարևորը մարզում ներդրումներ կատարելն ու աշխատատեղերի ստեղծումն է։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարքարյան, Ազդարար։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանում շարունակվել է ազատամարտիկ Հովհաննես Բաղդասարյանի դեմ հարուցված քրեական գործի դատալսումը։ Դատական նիստի ժամանակ Ամբաստանյալի շահերի պաշտպանը միջնորդություն է ներկայացրել եւս 10 օրով հետաձգել։ Դատավարությունը Ամբաստանյալի վատ առողջ լինելու հանգամանքով պայմանավորված։ Դատարանը միջնորդությունը բավարարել է։ Հովհաննես Բաղդասարյանի դեմ հարուցված քրեական գործի դատալսումը մոտեցել է կողմերի ճարեժ ներկայացնելու փուլին, սակայն պաշտպան Թամարա Յայլոյանը դատական նիստի մեկնարկից հետո հանդես եկավ միջնորդությամբ, առայն որ Ամբաստանյանը առողջական խնդիրներ ունի և կարիք կա որոշակի ժամանակահատվածում բուժվելու։ Պաշտպանը նաև միջնորդեց ևս մեկ անգամ դատաբժշկական փորձագնություն իրականացնել, պարզելու համար, թե Ամբաստանյանը երբ է ստացել կանտուզիա։ Ըստ պաշտպանի, նախորդ փորձագնության արդյունքները բավարար հիմք չեն։ Դատաբժշկական փորձագնությունը պետք է նշանակել, որի պայմաններում գուցեև դատական բժիշկները կարողանան պարզել, թե որ ժամանակահատվածում է ստացել այդ կանտուզիան և ուսահոտի վնասվածքը որ ժամանակահատվածում է ստացել, և արդյոք դրանք երկրորդ խմբի հաշվանդամության հատկանիշները առաջացնում են, թե ոչ։ Բայց քանի որ գրավոր պետք է պատրաստվեմ այս միջնորդությանը հարգելի դատարան, նոր նշեց իմ պաշտպանյալը, և նաև հայտնեմ, որ ինքը իրեն վատ է զգում, ցանկանում է ստրես կենտրոնում նորից բուժվել, սակայն քանի որ հիմա կարգ չունի, միջոցներ էլ չունի։ Պետմեղադրողի պատասխան պաշտպանի ներկայացրած միջնորդության ընդգծեց, որ ապացույցների փուլը վաղուց ավարտված է և դատավարությունը արդեն անցում է կատարել այլ փուլի։ Պետմեղադրողը նշեց, որ պաշտպանի միջնորդությունը օրենքի սահմաններից դուրս է։ Պաշտպանը պետք է ներկայացներ իր պաշտպանական ճառը և դրա համար ուներ նախատեսված ժամանակահատված։ Միջնորդությունը մշված փաստարկները նոր Երևանակ եկած հանգամանք չեն և որևէ կարիք չկա այդ կապակցությամբ քրեական գործով նշանակելու որևէ քննություն կամ փորձակնություն, քանի որ այդ կապակցությամբ Ամբաստանյալին մեղադրանք առաջադրված չի և դատարանում քննվում է մեղադրանք, ըստ որի Ամբաստանյալը ներկայացրել է փաստաթղթեր, որ նա կանտուզիա ստացել է 94 թվականի ապրիլի 24-ին։ Հասկանալի է, որ հիմա արդեն իսկ փորձ է արվում ներկայացնել այդ կանտուզիա ստանալը ավելի վաղ ժամանակին կամ այլ ժամանակին, բայց դա սույն քրական գործով մեղադրանքի ծավալից դուրս է։ Ամբաստանյալի շահերի պաշտպանը սակայն նշեց, որ դատավարությունը պետք է արդար սկզբունքով իրականանա և հավասար պայմաններում, ուստի միջնորդությունը պետք է բավարարվի։ Դատարանը բավարարեց պաշտպան Թամարա Յայլոյանի միջնորդությունը։ Դատական նիստին ներկայացել էր նաև նույն գումարտակում մարտնջած մեկ այլ ազատամարտիկ։ Վերջինս դժգոհություն հայտնեց, որ ազատամարտիկ Հովհաննես Բաղդասարյանին մեղադրում են անարդար և անազնիվ։ Բաղդասարյան Հովհաննեսը ցուցակներ ունիմ, ինքը մինչև 4 տարի կռվել է, 2 անգամ վիրավոր է, համար հիվանդ է։ Այսինքն փաստորեն պետությունը իսկ է մեղադրում ազատամարտիկ։ Ոչ, պետությունը չի մեղադրում, այն մեղադրում է այս մարտիկ, որոնք որ իրանք վիրավոր չեն, թոշակ կսանան։ Դատական հաջորդ նիստը կկայանա նոյեմբերի 22-ին։ Կիմա Եշադյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։ Հաջորդ թեմաների մասին Ալեքսանդր Արզումանյանը պետք է հրաժարվի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնից։ Ըստ ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի, պարոն Արզումանյանը հայտարարել է, որ այլևս չի ներկայացնում ժառանգություն խմբակցությունը և պատասխանատվություն չի կրում խմբակցության գործունեության համար։ Եթե չի ներկայացնում, այս դեպքում մենք պետք է այլ թեկնածուներ ներկայացնենք, ինչը և առաջիկայում կանենք, ասել է Ռուբեն Հակոբյանը։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը նաև տեղեկացրել է, թե ժառանգության պատվիրակները հանդիպել են ԲՀԿ-ի հետ և վարչությունն առաջիկայում կքննարկի հանդիպման արդյունքները։ Ըստ նրա, քաղաքական կոնսուլտացիաների հետ կապված կուսակցությունը երկու մոտեցում ուներ. ողջունում են, որ ԲՀԿ-ն դարձել է խորհրդարանական կառավարման համակարգի կողմնակից, և երկրորդ, որպեսզի ԲՀԿ-ի մոտեցումը լինի համոզիչ քաղաքական մյուս ուժերի համար, ապա հայտարարությունը պետք է արվի ԲՀԿ-ի խորհրդի կամ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի կողմից։
ՀԿ-ի հետ կոալիցիոն գործընկերությունը չի խանգարում օրինաց երկիր կուսակցությանը որոշ հարցերի վերաբերյալ քննարկումներ ունենալ այլ քաղաքական ուժերի հետ։ Նոյեմբերի 16-ին ազգային ժողովում տեղի ունեցած ճեպազրույցում հայտարարել է օրինաց երկիր կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Հեղինե Բիշայրյանը։ Նրա խոսքերով իրենց համար ընդունելի է Բարգավաճ Հայաստան օրինաց երկիր հանդիպումների ձևաչափը։ Սա քաղաքական մշակույթ է, որը պետք է խորացնել։ Հեղինե Բիշայրյանը հրաժարվել է անձնական կարծիք հայտնել այդ հանդիպման մասին, նկատելով, որ դրա արդյունքները կքննարկվեն օրինաց երկրի քաղաքորթի նիստում։ Դրանից հետո կուսակցությունը կհայտնի իր դիրքորոշումը։ Բիշայրյանը նաև հիշեցրել է, որ 2011 թվականի հայտարարության համաձայն ՀՀԿ-ն օրինաց երկիրն ու Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 2013 թվականի նախագահական ընտրություններում պետք է սատարեն գործող նախագահի տեկնածությունը։ Ուրուգվայի Արևելյան Հանրապետության ներկայացուցիչների պալատի նախագահ Խորխե Օրիկոյի գլխավորած պատվիրակությունը այցելել է ծիծեռնակապերտ, ծաղկեպսակ դրել հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրին։ Պատվիրակությունը եղել է նաև ցեղասպանության թանգարան ինստիտուտում։ Խորխե Օրիկոն գրառում է կատարել հուշամատյանում եւ հիշեցրել, որ Ուրուգվայի Հանրապետությունը ցեղասպանությունը ճանաչել է առաջինը դեռ 1965 թվականին։ Նա նշել է, որ հնարավոր չէ առաջ գնալ առանց ճանաչելու անցյալը, բայց այդ ընթացքը պետք է լինի առանց ատելության։ Պատասխանելով Լեռնային Ղարաբաղի ճանաչման մասին լրագրողների հարցին, Ուրուգվայի ներկայացուցիչների պալատի նախագահ ասել է, որ իրենք պատրաստ են համագործակցել խաղաղությանը վերաբերող հարցերում։ Ուրուգվայը խաղաղության երկիր է եւ մեր հնարավորությունների սահմանում փորձում ենք աջակցել նաեւ այլ երկրներին, որ ձեռք բերեն խաղաղություն, հիմնվելով միջազգային իրավունքի վրա, հարգելով դրա սկզբունքները, այդ թվում ազգերի ինքնորոշման սկզբունքը։ Մենք պետք է լինենք լավ տեղեկացված եւ լավ ծանոթ իրավիճակին, ասել է նա։ Ուրուգվայի Հանրապետության կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչումը հավանական է Արմենպրեսի հետ զրույցում նման համոզմունքի հայտնել Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը։ Միաժամանակ հավելելով, որ Ուրուգվայի ներկայացուցիչների պալատի պատվիրակության այցի նպատակը բնավ դա չէր։ Վերջին տարիներին մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի տարբեր երկրների պատվիրակներ տեսնեն Արցախը, ծանոթանան Արցախի հետ, որովհետև մարդկանց վերաբերմունքն իսպառ փոխվում է։ Դրանով են հիմնականում պայմանավորված Արցախ այցելելու մեր հորդորները, ասել է նա։ Սահակյանի համոզմամբ, որքան բարձրանում է Արցախի ճանաչելիությունը, այնքան ավելի հավանական է դառնում, որ տարբեր երկրներ ոչ միայն ճանաչելու տեսակետից, այլ նաև վերաբերմունքի առումով կկարողանան կողմնորոշվել։ Արգենտինայում Ադրբեջանի դեսպանությունը, որը հավատարմագրված է նաև Ուրուգվայում, բողոքի նոտա է հղել Ուրուգվայի արտաքին գործերի նախարարություն կապված ներկայացուցիչների պալատի պատվիրակության Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն այցելելու հետ։ Այս մասին ասված է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքում։ Բողոքի նոտայում նշվում է, որ ուրուգվայցի գործիչների այցը եղել է անօրինական, իսկ Լեռնային Ղարաբաղում հնչած նրանց կարծիքներն անհարգալից վերաբերմունք էին Ադրբեջանի սուվերենության, տարածքային ամբողջականության ու միջազգային մակարդակով ճանաչված սահմանների անձեռնմխելիության նկատմամբ։ Ադրբեջանի արտաքին գերատեսչությունը մեղադրել է Ուրուգվային խնդրի խաղաղ կարգավորման վրա բացասաբար ազդելու համար։ Նոտայում կոչ է արվել մանրամասն հետաքննել այս միջադեպը եւ դրա արդյունքների մասին տեղեկացնել Ադրբեջանին։ Չնայած այն հայտարարություններին, որ Եգիպտոսի վարչապետի այցով պայմանավորված իսրայելական եւ պաղեստինյան կողմերը պետք է մի քանի ժամով դադարեցնեին ռազմական գործողությունները, զինադադար այդպես էլ չի գրանցվել։ Իսկ Եգիպտոսի վարչապետը ըստ որոշ գործակալությունների ստիպված է եղել արագ հեռանալ Գազայից։ Հիշեցնենք, Իսրայելը նոյեմբերի 14-ին ավելի քան 28-ային հարված է հասցրել Գազայի հատվածի ուղղությամբ, որի հետևանքով զոհվել են տասնյակ պաղեստինցիներ, այդ թվում երեխաներ, եւ վիրավորվել է 100-ից ավելի մարդ։ Եգիպտոսի վարչապետ Հիշամ Քանդիլով ժամանել է Գազայի հատված անվտանգության նկատառումներից ելնելով հապշտապ լքել է Պաղեստինի տարածքը։ Իսրայելական հեռուստատեսության 10-րդ ալիքը հաղորդել է, որ Քանդիլի այցն ընդհատվել է։ Արդեն հայտնի էր դարձել, որ Եգիպտոսի վարչապետի օրինակով Գազայը ծրագրում այցելել նաև Թունիսի արտգործնախարարը։ Ավելի վաղ Իսրայելի իշխանությունները հայտարարել էին, որ վարչապետի այցի ժամանակ կդադարեցնեն Գազային ուղված հարվածները, եթե Համասը դադարեցնի կրակն Իսրայելի ուղղությամբ։ Սակայն ավելի ուշ Իսրայելի վարչապետի ներկայացուցիչը հայտնել է, որ Համասը չի պահպանում Հիշամ Կանդելի այցի հետ կապված երաժամ զինադադարը։ Պաղեստինյան խմբավորման ներկայացուցիչները վերջին 2 օրում 2-րդ անգամ Գազայի հատվածից գնդակոծել են Իսրայելի մայրաքաղաքը, պայթունը որ օտացել է, երբ քաղաքում միացել է օդային տագնապի ազդանշանը։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 15-ին Թելավիվ
Ավիվն առաջին անգամ հրդրակոծվել էր 1991 թվականից ի վեր։ Նոյեմբերի 16-ին Իսրայելն ըստ տեղի լրատվամիջոցների 5 զինվորական խումբ է մոտեցրել Գազայի հատվածին ցամաքային գործողություն սկսելու համար։ Նախատեսված 30,000 պահեստայիններից 16,000-ին արդեն զորակոչել են։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Միացյալ Նահանգների և Աֆղանստանի ներկայացուցիչները սկսել են ոչռորոշ բանակցություններ կապված 2014 թվականին Աֆղանստանից ՆԱՏՕ-ի զորախմբի դուրսբերումից հետո այդ երկու մնացող ամերիկյան զինուժի կարգավիճակի հետ։ Բանակցությունների ընթացքում քննարկվելու է նաև այն հարցը, թե արդյոք ամերիկացի զինծառայողները կունենան աֆղանական օրենքներով դատական հետապնդումներից զերծ մնալու արտոնություն։ Սպասվում է, որ բանակցությունները կտևեն ամիսներ։ Թողարկման այս հատվածում միջազգային լրահոսն է։ Ճապոնիայի վարչապետ Յոսիհիկո Նոդան ցրել է երկրի խորհրդարանի ստորին պալատը։ Ստորին պալատի վաղաժամկետ ընտրությունները նշանակված են դեկտեմբերի 16-ին։ Հասարակական կարծիքի վերջին հարցման տվյալներով առաջատարը լիբերալ դեմոկրատական կուսակցությունն է։ Ախտանակի դեպքում երկրի նոր վարչապետ կդառնա կուսակցության առաջնորդ Սինզո Աբեն։ Ստորին պալատի պատգամավորներն ընտրվել էին 2009 թվականի օգոստոսին տեղի ունեցած ընտրությունների արդյունքում, երբ լիբերալ դեմոկրատական կուսակցությունը 50 տարի իշխանությունը պահելուց հետո առաջին անգամ տանուլ տվեց։ Հաղթանակ տոնեցին դեմոկրատները։ Դեմոկրատական կուսակցությունը ստացավ ստորին պալատի ցայների կեսից ավելին և ձևավորեց կառավարություն։ Սակայն նրանք ստիպված եղան մասնակի կամ լիովին հրաժարվել իրենց նախընտրական խոստումներից, ինչի հետևանքով իրենց իշխանության 3 տարի 3 ամսվա ընթացքում փոխվեց 3 վարչապետ, կուսակցությունում տեղի ունեցավ պառակտում, իսկ իշխանության ժողովրդականությունը ծայրաստիճան ընկավ։ Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչությունը սեփական հետաքննությունն է սկսել վարչության նախկին ղեկավար Դևիդ Պետրեուսի գործով։ Մինչ այդ Պետրեուսը սկանդալից հետո առաջին անգամ հարցազրույց է տվել, նա ասել է, որ իր սիրուհու հետ գաղտնի տեղեկությունների մասին երբևէ չի խոսել։ Սակայն Միացյալ Նահանգների հետաքննությունների տաշնային բյուրոն Պաուլա Պրոդելիի տան համակարգչում ինչ-որ գաղտնի նյութեր է գտել, այնուհետև հայտնի է դարձել, որ այդ տվյալներն արդեն հնացել են։ Ավելի վաղ նախագահ Բարակ Օբաման հայտարարել էր, որ կենտրոնական հետախուզական վարչության նախկին ղեկավարի արտամուսնական կապը չի վտանգել ԱՄՆ-ի ազգային անվտանգությունը։ Նավթարդյունաբերող բրիտանական British Petroleum ընկերության երկու մենեջեր մեղադրվել են չկանխամտածված սպանության համար կապված 2010 թվականի ապրիլին ընկերության նավթային պլատֆորմի վրա տեղի ունեցած պայթյունի հետ, ինչի հետևանքով 11 մարդ էր զոհվել։ Պատահարից հետո ավելի քան 3 ամիս պահանջվեց, որպեսզի դադարեցվի նավթի արտահոսքը դեպի մեքսիկական ծովածոց։ Նավթարդյունահանող հսկան համաձայնել է ամերիկյան իշխանություններին վճարել 4.5 միլիարդ դոլարի տույժ շուրջ 6 տարվա ընթացքում։ Լույս է տեսել բոդի բիլդինգի և ֆիտնեսի մարզիչ Հայաստանի մկրտական եկեղեցու վերապատվելի հովիվ Մամիկոն Համբայրյանի ժամանակին ցպահանջ հրապարակախոսական հոդվածների առաջին ժողովածուն։ Հոդվածներում հեղինակը անդրադարձել է հայ հասարակության մեջ առկա հիմնախնդիրներին և առաջարկել է իր լուծումները։ Ժամանակի քաղաքական, սոցիալական, հոգևոր ու բարոյական, ինչպես նաև արտագաղթի, հասարակության դեգրադացիայի և ինքնասպանությունների, տնտեսական անկման և մի շարք այլ ոլորտների է անդրադարձել Մամիկոն Համբայրյանը։ Ճիշտ ապրելով մարտահրավերներ նետել կյանքին ու անսկզբունք մարդկանց, չանտեսել անցյալի դասերը, սա է գրկում տեղ գտած թիվ 1 ասելիքը ընթերցող հասարակությանը։ Եվ որպես առաջի գիրք նման էր ծնելու, բավական ցավով ծնվեց, որովհետև չէի սպասել, թե կարող է այս կերպ լինել։ Նկատի ունիմ, որ պրոցեսը գործընթացը այդքան դժվարին կարող է լինել սպասելու տեսանկյունից։ Հեղինակին ճիշտ ասած չեմ ճանաչում անձամբ, այսօր ճանաչեցի հատկապես այս հրաշալի, ուրեմն հրապարակախոսական կրքի որոշ ընթերցումից հետո։ Եվ Մամիկոն Համբայրյանը հառնեց իմ առջև որպես, ես կասեի, ժամանակի մարտիրոս։ Չեմ համաձայնվում հայաստանյան իրավիճակի հետ, ես չեմ կարող հանդուրժել կամ տեսնել, թե ինչպես քաղաքացին տարապում, տանջվում, ինչպես է կորցնում իր կերբարը, պատկերը, իր մարդ էությունը և խեղտում է իր մեջ մարդը, լրացնում է մարդուն, փակում է մարդու պերանը։ Եվ այդ պատճառով ավելի շուտ սա արձագանք է, ինչ-որ չափով ստապեցնելու հասարակությանը, ստապեցնելու այս երկրի իշխանավորներին։ Ես իր գործերին ծանոթացել եմ հենց այս գրքի հրատարակումով,
ժամանակակից հասարակության թեմատիկա է, հինակը արատավոր բարքերը բնականաբար քննադատում է այսօրվա իրականության մեջ։ Եվ մեր թողարկման մարզական լուրը, Թբիլիսի Open Karate-ի միջազգային մրցաշարում արծաթե մեդալակիրներ են դարձել Գյումրեցի երկու պատանի մարզիկներ։ Մի փոքր ուշացումով մրցանակները հասցեատերերին հանձնել է Շիրակի մարզի Karate-ի ֆեդերացիայի նախագահ Սև Գոտի 3-րդ դան որակավորում ունեցող մասնագետ Վաղաշակ Շուխյանը։ Թբիլիսի Open միջազգային մրցաշարը Շիրակի մարզի կարատեի ֆեդերացիայի նախագահ Սև Գոտի 3-րդ դան որակավորում ունեցող մասնագետ Վաղարշակ Շուխյանի խոսքերով հիանալի փորձամրցաշար է պատասխանատու մրցումներից առաջ եւ հուրախություն ֆեդերացիայի 8-ից 9 տարեկանների պայքարում մինչեւ 35 կիլոգրամ քաշային Ժորա Մահտեսյանն ու 10-ից 11 տարեկանների մեջ մինչեւ 50 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Արտյոմ Մկրտչյանը դարձան արծաթե մեդալակիրներ։ Մրցանակները երեխաներին հանձնեց մարզային ֆեդերացիայի նախագահը, նշելով որ Մրցաշարը բավականին ուժեղ կազմ էր հավաքել եւ գյումրեցի կարատեիստներն ունեին հնարավորություն հաղթելու իրենց մրցակիցներին եզրափակիչ գոտեմարտերում։ Առանձնապես գոլ լինել չեմ կարող, իհարկե գոլ կլինեի, եթե այդ երկու երեխաներից կոնե մեկը չեմպիոն դառնար։ Սակայն դժգոհ լինել նույնպես իրավունք չունեմ, որովհետեւ նույն Open Tbilisi-ին մենք մասնակցեցինք անցած տարի եւ ունեինք ընդամենը 1 մրցանակ։ Իհարկե ակնհայտ է առաջընթացը։ Վաղարշակ Շուխյանը նշեց, որ պաշտոնական մրցաշրջանն արդեն ավարտված է եւ իրենց գլխավոր նպատակը հաջորդ մարզական տարում հաջողությամբ պաշտպանելն է քաղաքի պատիվը Հայաստանի առաջնությունում։ 2012 թվականի պաշտոնական մրցաշրջանը ավարտված է, մյուս տարի առաջին առաջնությունը, որին կմասնակցենք, կլինի Հայաստանի կարատեի մեծահասակների առաջնությունը։ Հուսով եմ կարողանանք մասնակցել Դուբայում կայանալի Open Dubai միջազգային առաջնությանը, որը շատ մեծ արձագանք ունի, դա իհարկե կախված է միջոցներից։ Հուսով եմ, ոչ թե հուսով եմ, այլ նույնիսկ վստահ եմ, կմասնակցենք WSKU, այսինքն աշխարհի շոտոկան կարատեի ֆեդերացիայի վարկածով ոճային աշխարհի առաջնությանը։ Եվս մի քանի պատանի ու դերաս կարատեիստներ աչքի են ընկել տարբեր ստուգատեսներում ընթացիկ մրցաշրջանում։ Նրանք են Ռուդիկ Շուխյանը, որը Հայաստանի կարատեի և Սորի Նրյու կարատեի առաջնությունների հաղթող է, Վրաստանի նախագահի գավաթի խաղարկության արծաթե մեդալակիր։ Սամվել Հովանիսյանը, ով Հայաստանում ճանաչվել է երկրորդը, ինչպես նաև արծաթե մեդալ է նվաճել Վրաստանի նախագահի գավաթի մրցաշարում։ Եվս մեկ մարզիկ Մարտին Մուրադյանը, վերջինս Հայաստանի պաշտոնական առաջնության ոսկե մեդալակիր է, ինչպես նաև մրցանակներ է նվաճել Սորի Նրյու կարատեի Հայաստանի առաջնությունում եւ Բաթումիի միջազգային մրցաշարում։ Իսկ ընդհանուր առմամբ Վաղարշակ Շուխյանը չի առանձնացնում իր սաներին, գտնելով որ նրանցից յուրաքանչյուրը կարող է հարկ եղածի պես ներկայացնել քաղաքը ամենատարբեր ստուգատեսներում։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Այսքան է բոլոր այս նորությունները, տեղադրված են նաեւ մեր ինտերնետային կայքերում, այցելեք www.tsay.am, կհանդիպենք։